Ինչպես տեղեկացրել ենք, այսօրերին Ծաղկաձորում ընթանում է Արոնյան Սարգսյան դպրոցի հերթական հավաքը։ Եվ այսօր իմ զրուցակիցն է այս դպրոցի ստեղծման գլխավոր հեղինակը։ Եթե սկսեմ թվարկել նրա բոլոր տիտկոսները, պարզապես մեր ժամանակը չի ների։ Այդ իսկ պատճառով կասեմ, որ ես այսօր զրուցելու եմ Լևոն Արոնյանի հետ։ Ողջույն Լևոն, շնորհակալ ենք, որ ժամանակ գտար մեզ հետ զրուցելու։ Արդեն մի քանի օր է գտնվում ես այստեղ, աշխատում ես երեխաների հետ։ Ինչպիսին են տպավորությունները։ Մամա շատ հաճելի է, որովհետև որ այդ միտքը ունեինք, այտենց երեխաներին մարս էինք, երկու տարիա չէի կարողանում այտենց ժամանակ գտնել և շատ ուրախ եմ, որ կարողացա այս տարի այտենց լրջորեն դրանով զբաղվեմ և շատ հաճելի է, որ տեսնում եմ, որ երեխաները շատ սիրում են շախմատը, հետո դաստիարակված երեխաներ են, բոլորն էլ երևում է, որ մտածելու ունակություն ունեն և կարծում եմ, որ եթե իրանց այդ շախմատի ձգտումը, սերը, որ իրանք չթուլացնեն, մենք կունենանք լավ շախմատիստներ այս սերնդում։ Լևոն, այս հավաքները կլինեն շարունակական։ Անպայման, սա մեր միտքն է, միշտ ուզեցել ենք, որ քանի որ ես որ մեծացել եմ, հիշում եմ, բան ունենք, Կասպարովի դպրոց ունենք Ռուսաստանում և գնում ենք ամեն տարի շատ շախմատիստները, Կարեններ գնում, Ասրյան, ես մեկ անգամ գնացի, դա շատ օգտակար է կարծում երեխաների համար, այդ մի քանի օրը, որ իրենք անցկացնում են ուժեղ շախմատիստների հետ, ոնց որ շփվելով, կարողանում են անպայման չի շախմատային ձևերով ուժեղանան, բայց կարողանում են հասկանալ կյանքում իրանք ոնց իրանց վրա աշխատեն և տարբեր զանազան տենց բաներ, փոքր բաներ, որոնք կարան օգտակար լինեն։ Հավաքները երեխաների հետ այսօր կավարտվեն, սակայն դու և Գաբրիելը կմնաք Ծաղկաձորում, ձեզ միացել են արդեն մեր ազգային հավաքականի մյուս անդամները, կնախապատրաստվեք Եվրոպայի և աշխարհի թիմային առաջնություններին։ Այս անգամ ստացվել է այնպես, որ գրաֆիկը բավականին այսպես սուղ է լինելու, քանի որ Եվրոպայի թիմային առաջնությունը կավարտվի և ընդամենը մեկ շաբաթից սկսելու է աշխարհի թիմային առաջնությունը։ Ինչ կասես այդ կապակցությամբ։ Մենք ունենք մի շաբաթ, կարծում դա պետք է բավարար լինի, բոլորս էլ շուտվանից տենց խաղում ենք շախմատ և կարողանում ենք տենց ճիշտ ձևերով հանգստանանք սպորտային մեզ լավ իրավիճակի մեջ պահենք, դե հետո եթե նայենք ուրիշ սպորտերը թենիսում կամ բասկետբոլում միշտ իրանք խաղում են և չեն հոգնում, կարծում մեկ-մեկ էլ լինում է շախմատիստները մի քիչ շատ են տենց, ոնց ասում են, ներես աղնում, մտացում են, որ մենք պետք է մրցաշարից հետո մի ամիս հանգստանանք, բայց սենց լավ է, կարծում լավ կլինի և ավելի լավ կլինի, որ կարողանանք միանգամից երկու հատ մրցաշար կրենք։ Այո, այս տարին քեզ համար էլ շատ հագեցած էր մրցաշարերով, բավականին մրցաշարեր արդեն խաղացել ես, վերջին այդ Բիլբաոյի մրցաշարը, կարճատև ժամանակ ունես հանգստանալ դու Եվրոպայի և աշխարհի թիմային առաջնությունները, որից հետո կլինեն կրկին մի քանի մրցաշարեր, դու նախորդ կանխատեսել էիր, որ այսպես շատ են լինելու մրցաշարերը, թե ընթացքում ստացվեց այդպես։ Դե իմ ոնց շատ է եղել, որ տենց երկար պարապել եմ, չեմ խաղացել և փորձել եմ լավ պատրաստված լինեմ տարբեր մրցաշարերին, բայց միշտ չէ, որ դա օգտակար է, որտև երբ որ խաղում ես, քո հակակորդները քեզ շատ է լինում, որ օգնում են, ցույց տան, որ դու սխալ ես պարապել, ինչ-որ վրիպումներ կա սկզբնախաղում և այս անգամ որոշեցի այսպես անեմ, մի քիչ շատ խաղամ։ Երբ Լևոն Արոնյանը հանդես է գալիս որևէ մրցաշարում, աշխարհասփյուր հայությունը անհամբեր սպասում է հաղթանակի։ Վերջին շրջանում մի քանի մրցաշարերում դա անել չհաջողվեց, սակայն հենց ամենավերջին մրցաշարը մեծ ծաղավարտի
մրցաշարը, դու կարողացար նվաճել առաջին մրցանակը։ Բնականաբար բոլորը շատ ուրախ էին, շատ գոհ էին։ Այո, ուզում եմ իմանալ բացի արդյունքից, գոհ ես դու քո խաղային որակներից։ Վերջին մրցաշարները, որ խաղացել եմ, մի քանի պարտիա եղել է, որ շատ գոհ եմ որակից։ Վերջին մրցաշարն էլի, այնպես ոնց որ թե լիովին գոհ չեմ իմ խաղով, քանի որ բաներ կա, որոնք կարող եմ ավելի լավ անեմ, բայց ես դրա վրա աշխատում եմ, փորձում եմ մեկ-մեկ լինում է, որ գալիս եմ մրցաշարի, ինչ-որ առաջի խաղի ժամանակ այդքան չեմ կարողանում ինձ ոնց որ ոգևորեմ, որ կարողանամ գամ և իմ ամբողջովին տենց ուժով խաղամ, բայց արդեն փորձում եմ մրցաշարից առաջ մի քիչ բլից եմ խաղում կամ ինչ-որ տենց բաներ, որ խաղի մեջ մտնեմ, էլի դա իմ պրոբլեմներից մեկն է։ Լևոն, երբ Միացյալ Նահանգներում դու մասնակցում էիր Սինգֆիլդի գավաթ անվանումը կրող մրցաշարին, վերջին տուրում եղավ անսպասելի պարտություն Մագնուս Կարլսենից։ Պարտվեցիր մի դրություն, որը ոչ ոք չէր սպասում։ Հնչեցին տարբեր կարծիքներ, տարբեր մեկնաբանություններ, ինչ կասես դու, ինչ պատահեց։ Դե ես ճիշտ խաղը տեսել եմ կոմից, բայց որոշեցի շատ ավելի սիրուն խաղամ, որից հետո արդեն իմ կրած դիրքը դարավ ոչ ոքի։ Դե ինչ-որ տենց պահ է գալիս, երբ որ տեսա, որ նակամորան ոչ ոքի խաղաց, իմ համար ոնց որ պարտությունը և ոչ ոքին նույն բանն էր, հավասար էր, տենց ոնց որ իմ մոտիվացիան ավելի քիչ էր, քան թե իմ հակառակորդի, դրա համար պարտվեցի այդ պարտության, բայց ճիշտ է, որ ասեմ, այդ ձևի պարտիաներ իմ ուժի շախմատիստը իրավունք չունի պարտվի, և դա այնպեսի բան է, որը շատ ցավալի էր իմ համար։ Լեհաստանում շուտով կսկսվի Եվրոպայի թիմային առաջնությունը, իսկ Հնդկաստանում էլ զուգահեռաբար այդ մրցաշարին Վիշվանաթան Անանդը և Մագնուս Կարլսենը կվիճարկեն շախմատային աշխարհի գահը։ Հնչում են տարբեր կարծիքներ, տարբեր մեկնաբանություններ, դու ինչ ես կարծում, ով է համարվում ֆավորիտը։ Մտածում եմ, որ Անանդին բարդ կլինի մատչում, քանի որ իր հակառակորդի մոտիվացիան ավելի բարձր է, եթե ոնց որ հոգեբանորեն այդ պրոբլեմները Մագնուսը լուծի իր մոտ, որոնքով պետք է հաղթողային կդրսկան։ Հա։ Օրերս հայտնի դարձավ, որ աշխարհի չեմպիոնի կոչման հավակնորդների հաջորդ մրցաշարը կայնա 2014 թվականի մարտ ամսին Ռուսաստանի Խանտիմանսիսկ քաղաքում։ Խանտիմանսիսկի հետ կան շատ լավ հիշողություններ։ 2005 թվականին այնտեղ դու դարձար աշխարհի գավաթակիր։ Կարող ենք սա համարել քեզ համար հաջող ընտրություն և ասել, որ այդ հանգամանքը նույնպես քեզ կօգնի ցույց տալ քո խաղային լավագույն որակները։ Դե Խանտիմանսիսկում շատ մոտիկ մարդկանց մեջ եմ միշտ եղել և հայությունը ընդեղի շատ ակտիվ է, և համոզված եմ, որ սա ավելի լավ է իմ համար, քան թե ինչ-որ ուրիշ քաղաքները աշխարհի, և շատ հետաքրքիր ինձ կլինի խաղալ այդտեղ, քանի որ կփորձեմ իմ Լոնդոնի ոնց որ ցխալերը մշակեմ և ուրիշ ձևի խաղամ այս անգամ։ Եվ վերջում ինչ կմաղթես մեր հաղորդմանը և այն փոքրիկ երեխաներին, որոնք ցանկանում են նմանվել հենց քեզ, Լևոն Արոնյանին։ Երեխաներին կմաղթեմ, որ աշխատեն, և եթե որոշել են շախմատիս դառնան, այ նույն աշխատանքը տանեն, ոնց որ ուրիշ մի արվեստի մեջ կամ սպորտի մեջ իրանք կտանեն, և ձեզ էլ կմաղթեմ, որ միշտ այսպես հետաքրքիր, փորձեք ակտիվ լինեք, և կարծում եմ շատերին, ինձ էլ շատ հետաքրքիր է նայելը, տեսնելը շախմատիստները ինչով են ապրում կամ ինչով են զբաղվում, և երկար տարիներ եթերում։ Եվ ես մեկ անգամ շնորհակալ ենք, որ ժամանակ գտան մեզ հետ զրուցելու, միմիայն հաջողություններ ենք մաղթում։